որ ծառայությունը վերջացնես, ինչ ես մտադիր անել? Ծավալը։ Որտեղ? Գործաստեղ եմ միջազգայնապես։ Ինչու այդ մասնագիտությունը? Փոքրուց եմ ընտրել։ Պատկերացումները ծառայության մասին միջև զորակոչվել ու հիմա ինչպիսին են? Դե միջով զորակոչվելը մի քիչ այլն է, բայց հիմա արդեն փոխվել է։ Այսինքն պատկերացում ենա, որ պետք է տարան, պետք է ծառայել։ Այդ է փոխվում միջով։ Աղջիկների ծառայությանը ոնց ես վերաբերվում? Ոչ նորմալ։ Ինչի՞։ Չպետք է ծառայել աղջիկները։ Իսկ ծառայությանը շատ։ Իսկ եթե թիկունքում օգնեն։ Հնարավոր է։ Հանրությանը ինչ կփոխանցես։ Հանրությանը կփոխանցեմ, որ նրան հանգիստ, որտեղ բանա դեմը սահմանում, առաջնագծում այդ տղեկը կարող պարել իրքը ամուր պահում։ Եվ ապրիլյան քարոյից ինչ դասեր ենք քաղել։ Որ պետք է միշտ զգում կանգնած սահմանում, պետք է միշտ զգում ունես։ Այդ դեպքերի ժամանակ այստեղ էր։ Ինչ էր կատարվում այդ օրերին։ Ինչ որ պետք է կատարվել։ Արդեն դեպքերը։ Ինչ ապրումներ, հիշողություններ ունես այդ ամենի մասին։ Դա ապրումներ կար շատ վաղ կար դեմից, բայց հետո արդեն ընթացքում նորմալ է։ Հիշողություններն են, որ լավ հիշողություններ մնացել են, կապված պատերազմից հետո լավ իրադրություններ հետ էլի։ Հակառակորդը ինչ դա ստացավ այդ օրերին։ Որ սահմանում կանգնած զինվորը, հայ զինվորը միշտ մարտունակ է։ Ես գոհ եմ։